Դերասանուհի և հաղորդավարուհի Անահիտ Կիրակոսյանը բավականին ակտիվ է իր սոցիալական հարթակներում, որտեղ էլ այսօր հայտնել է, որ ամուսնու դստեր՝ Լաուրայի ծննդյան տարեդարձն է։ Այդ առիթով Անահիտ Կիրակոսյանը սոցիալական ցանցում հրապարակում է արել ու գրել հետևյալը. «Ծնունդդ շնորհավոր, Լաուրաս, արդեն կրկնակի մամա։ 24 դարձար, անհավատալի է։ Տարիներն այնքան արագ են սլանում», հրապարակմանը կից գրել էր Անահիտը։ Գրառումը լի է մայրական հուզմունքով ու սիրով։ Այս հրապարակմամբ Անահիտ Կիրակոսյանը ևս մեկ անգամ համոզում է իր հետևորդներին, որ նա շարունակում է պահպանել լավ ու դրական հարաբերություններ նախկին ամուսնու և նրա երեխաների հետ։ Դերասանուհի Անահիտ Կիրակոսյանը սոցիալական ցանցի իր էջերում կատարել է հրապարակում, որը անմիջապես գրավել է հանրության ուշադրությունը։ Նա հրապարակել է լուսանկար ամուսնու հետ ու գրառման միջոցով հայտնել, որ համատեղ 14 տարվա ամուսնությունից հետո իրենց ճանապարհները բաժանվում են։ Իր հրապարակման մեջ Անահիտ Կիրակոսյանը նշել է, որ թեև նրանք դադարում են լինել ամուսիններ, սակայն ընտանիքի հանդեպ հոգատարությունը և ընտանիքի արժեքը մնում է անփոփոխ։ Նա ընդգծել է, որ անկախ կայացված որոշումից շարունակելու են միասին կրել իրենց ծնողական առաքելությունը, մնալով չորս հրաշալի զավակների ծնողներ, ինչպես նաև իրենց հրաշք թոռնիկների համար սիրող տատիկ ու պապիկ։ Միաժամանակ Անահիտ Կիրակոսյանը դիմել է իրենց հարազատներին, բարեկամներին և լավը կամեցող բոլոր մարդկանց, խնդրելով այս փուլում զերծ մնալ հարցերից և մեկնաբանություններից, հարգելով իրենց անձնական որոշումը։ Դերասանուհին գրել է հետևյալը. «14 տարի, լի պատմություններով, փորձություններով ու մեծ նվերներով, մեր երեխաներով ու թոռնիկներով։ Այսօր մեր ճանապարհները բաժանվում են, բայց հարգանքը միմյանց հանդեպ, հոգատարությունն ու ընտանիքի արժեքը մնում են։ Մենք դադարում ենք լինել ամուսիններ, բայց շարունակում ենք մնալ չորս հրաշալի զավակների ծնողներ, հրաշք թոռնիկների տատիկ ու պապիկ։ Կյանքը միշտ չէ, որ գնում է մեր պատկերացրած սցենարով։ Երբեմն պետք է ընդունել ավարտը, շնորհակալ լինելով անցած ճանապարհի համար։ Սիրելի հարազատներ, բարեկամներ ու մեզ լավը կամեցող մարդիկ, խնդրում եմ այս փուլում զերծ մնալ հարցերից ու մեկնաբանություններից։ Ձեր ըմբռնումը, լռությունն ու հարգանքն այս պահին ամենամեծ աջակցությունն են ինձ համար։ Շնորհակալ եմ»։ Ինստագրամյան հարթակում գրել էր դերասանուհի Անահիտ Կիրակոսյանը։ Վերջին տարիների ընթացքում շատ հաճախ քննարկվել է նաև Անահիտ Կիրակոսյանի անձնական կյանքը։ Նշենք, որ Անահիտն ու Արտակն ամուսնացել են, երբ Լաուրան 9 տարեկան էր, իսկ Աննան՝ 8։ Նրանք հենց սկզբից դերասանուհուն ընդունել են ու սիրել որպես իրենց հարազատ մայրիկ։ Անահիտ Կիրակոսյանն իր հարցազրույցների ընթացքում հաճախ է պատմել ընտանիքի ստեղծման, ինչպես նաև առաջացած դժվարությունների մասին։ Խոսելով բամբասանքների ու ասեկոսեների մասին, և Անահիտը, և Արտակը նշել էին հետևյալը։ Անահիտ Կիրակոսյանը ասել էր հետևյալը. «Մենք միմյանց սիրում ենք, ոմանք հավատում են, ոմանք էլ ոչ, թող մտածեն, կեղծ է, սպասեն, որ կբաժանվենք, բայց մենք արդեն ամուր ընտանիք ենք։ Յուրաքանչյուր մարդ ինքն է ընտրում, թե ինչ կանոններով ապրի։ Ինձ համար ծիծաղելի է, որ մարդիկ մտածում են, թե կարող էի իմ կողակցին ընտրել ֆինանսական դրությունը հաշվի առնելով։ Արդեն կայացած մարդ էի, երբ Արտակին հանդիպեցի»։ Նույն հարցին պատասխանել էր նաև Արտակը. «Ես միլիոնատեր չեմ, որ մտածեմ, թե Անահիտը ինձ հետ փողի համար է ամուսնացել։ Եթե նա շահով առաջնորդվեր, ավելի հարուստ մարդու հետ կյանքը կկապեր», նշել էր Արտակը։ Դերասանուհին հավելել էր. «Արտակին հանդիպելու առաջին իսկ օրվանից ունեի այն զգացողությունը, որ նա դառնալու է իմ ապագա ամուսինը։ Ես իրավաբանական հարցով դիմել էի նրան, քանի որ ծանոթներիցս մեկն էր խորհուրդ տվել։ Արտակը չգիտեր, թե ով եմ, որպես դերասան չէր ճանաչում։ Այդ գործնական հանդիպումից էլ նրան շատ հավանեցի։ Ինձ համար 16 տարվա մեր տարիքային տարբերությունը անհանգստանալու պատճառ ու խոչընդոտ չի եղել։ Ով գիտի, մենք քանի տարի ենք ապրելու։ Մենք ապրում ենք այսօր և ապրում ենք երջանիկ։ Արտակի հասունությունը միայն օգնում է։ Ես պարզապես չէի կարող իմ տարիքի տղամարդու հետ ապրել։ Նա ինձ իր խորհուրդներով, կյանքի փորձով շատ է աջակցում։ Չեմ կարծում, որ ինձ սխալ խորհուրդ կտա։ Պարզապես չի սխալվում»։ Խոսելով դերասանուհու մասնագիտության մասին, Արտակը նշել էր. «Չունեմ այն կարծրատիպը, թե բեմի մարդիկ այնքան էլ բարոյական չեն։ Մարդս մարդ լինի, մասնագիտությունը կապ չունի։ Կարծում եմ, անցել են այդպես մտածելու ժամանակները։ Անահիտն էլ նշեց. «Օրինակ, թատերականի աղջիկների երևի 80%-ը ծխում է։ Ես երբևէ ծխախոտ բերանս չեմ դրել, որովհետև ինձ չեն կարողացել համոզել։ Ծխելը միակ բանն էր, որ կհիասթափեցներ ինձ», հավելել էր Արտակն ու նշել. «Որովհետև ես էլ չեմ ծխում։ Հայրս ծխելու պատճառով է մահացել։ Ոչ միայն աղջիկների, այլև տղաների ծխելուն ես դեմ եմ։ Մեր տանը մոխրաման էլ չկա», նշել էր նա։ Ընտանիքի և աշխատանքի համատեղելիության մասին խոսելով՝ Արտակը նշել էր. «Ոչ միայն դեմ չեմ, այլև դրական եմ վերաբերվում, երբ կինն աշխատում է։ Խոսքը ոչ թե գումարի, այլ հոգեկան բավարարվածության մասին է։ Մանավանդ կրթություն ստանալուց հետո տնային տնտեսուհու կարգավիճակում լինելը անհասկանալի է։ Բացի երեխաներին խնամելուց, ինչո՞վ պետք է զբաղվի, սերիալներ նայի, որտեղ ամուսինը դավաճանում է կնոջը, հետո էլ կասկածի իր ամուսնուն ու նրա նյարդերն ուտի։ Ընդ որում, սա բերում է դեգրադացիայի։ Երբ պետք է ամուսնանայինք, Անահիտը պատրաստ էր իր մասնագիտությունը մի կողմ դնել, բայց նրան ասացի. «Դու կնմանվես ծաղկի, որին հողից կտրել ու բերել եմ տուն և ծաղկամանի մեջ դրել, ինչքանով վստահ կլինեմ, որ չես թոռոմի»։ Կնոջս մասնակցությամբ նախագծերին միշտ հետևում եմ, բայց երբեմն չեմ հավանում։ Օրինակ, սերիալային Սուսիկի կերպարը մեկնաբանելով ասում էի, որ այդ աղջկան չէի սիրի, բայց գերդաստանները ավելի հաջողված էր։ Իսկ «Պահանջվում է միլիոնատեր» ֆիլմի թողարկման ժամանակ դեռ չէինք ճանաչում իրար։ Անահիտին ֆիլմում տեսնելով մտածեցի՝ ինչ սիրուն աղջիկ է, բայց հետո իրական կյանքում չէի հիշել, որ նա է այդ կերպարում եղել, որովհետև էկրանը խաբուսիկ է։ Բացի այդ, մարդկանց դեմքերը չեմ կարողանում մտապահել»։ Անահիտն էլ նշել էր. «Արտակը շատ անկեղծ մարդ է։ Եթե իմ կերպարները կամ հաղորդումները չի հավանում, անտեղի երբևէ չի գովաբանում։ Նախընտրում եմ ճիշտն ասել», նշել էր Արտակը։ Ասել կամ լռել։ Անահիտն արդեն գիտի, եթե ոչինչ չասացի, ուրեմն իր խաղը չեմ հավանել։ Եթե ճաշն էլ համով չի լինում, հենց այնպես չեմ գովում։ Անահիտն այս մասին նշել էր. «Իսկ երբ հավանում է, պատկերացրեք, թե ինչ համով եմ եփել, բարեբախտաբար, բորշից դեռ չի բողոքել», անկեղծացել էր ընտանիքը հարցազրույցներից մեկի ընթացքում։ Հավելենք նաև, որ դերասանուհին հաճախել է Հունան Ավետիսյանի անվան 74-րդ միջնակարգ դպրոցը։ Ավագ դպրոցն ավարտել է Սիամանթոյի անվան թիվ 162-րդ հիմնական դպրոցում։ 2007 թվականին ընդունվել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի դերասանական բաժինը։ 2007 թվականից սկսել է աշխատել Պետական կամերային երաժշտական թատրոնում որպես դերասանուհի։ 2010 թվականին «Միր» հեռուստաընկերության կազմակերպած միջազգային մրցույթին Անահիտը լավագույն էմոցիոնալ կատարման համար արժանացել է մրցանակի։ Հավելենք նաև, որ այս շրջանում Անահիտ Կիրակոսյանը թատրոնում հանդես չի գալիս։ Այս պահին նաև դադար է Անահիտ Կիրակոսյանի ստեղծագործական դաշտում, նա հեռուստասերիալներում ևս չի նկարահանվում, սակայն հանրությունը նրան միշտ սպասում է նոր դերերով, նոր երգերով կամ նոր ներկայացումներով։ Իսկ Star News-ը այսքանն էր առանձնացրել այս հոլովակի համար։